Կառավարության համապատասխան որոշմամբ Հայաստանում նվազագույն կենսաթոշակը սահմանվել է 31,600 դրամ։ Սա օրեր առաջ ընդունված որոշման վերանայումն է, այն է նվազագույն կենսաթոշակը 31,500-ից դարձնել 31,600 դրամ, նպատակ հետապնդելով բոլոր կենսաթոշակառուների համար ապահովել առնվազն 3,000 դրամով եկամուտների ավելացում։ Բնականաբար սոցիալ-տնտեսական այս լարվածության պայմաններում եկամուտների թեկուս չնչինաճը դրական դուր է։ Սակայն թե ինչ էական խնդիր է լուծում, ինչ էական նշանակության հարց է լուծում սոցիալական տեսանկյունից, առավելքան ակնհայտ է, որ առնվազն խնդրահարույց է, և վստահ ենք, որ հանրության լանջերների համար դա եւս ակնհայտ է։ Պատճառը գնաճն է։ Հիշեցնենք, որ 12 ամսյա գնաճը Հայաստանում կազմել է 91%։ Չմանրամասնելով ցուցանիշի լայն բացվածքը, այնուամենայնիվ առնդառնանք որոշ մասնավոր ցուցանիշներին, պարզապես առավելի արժեք և օբյեկտիվ պատկեր ստանալու համար։ Մասնավորապես ընդամենը գնաճը նշված ժամանակահատվածում հատել է 12%-ի շեմը։ Հացաբուլկեղենի և ծավալեղենի գները թանկացել են ավելի քան 20%-ով։ Միսը թանկացել է 12 և ավել %-ով, կաթամթերքի թանկացումներն ավել են քան 13%-ով։ Բնական է, որ այս պարագայում եկամուտների այս փոքր ավելացումը ընդհանրապես էական խնդիր չէր լուծելու, և այնուամենայնիվ չկա որևէ միտում նսեմացնելու թեկուս չնչին ավելացումը։ Իդեպ, դա ուրախալի է բնակչության համար, բնականաբար, և սա ևս ցուցիչ է այսօր սոցիալ-տնտեսական իրավիճակի և իրադրության վերաբերյալ։ Լրիվ այլ գնահատման տիրույթում կլինեինք, եթե կառավարության գործողությունները լինեին, սկսված լինեին ավելի վաղ և շարունակական այն պահից, երբ արդեն պարզ էր, որ գնաճը պահպանվելու է և ունենալու է շարունակական միտումներ։ Միջդեռ այս գործողությունները այս պահին, ինչպես նաև սպասվող գործողությունը, մասնավորապես նվազագույն աշխատավարձի ավելացումը 2023 թվականի հունվարից, առայժմ կրում են բացառապես հատվածային բնույթ և ընդհանուր առմամբ ենթադրվող նպատակը այն է թեթևացնել, մեղմացնել սոցիալական իրավիճակը բնակչության, ընդհանուր առմամբ այս գործողություններով լուծված չեն կարող համարել։ Ինչպես գիտենք, օրերս Switch վարկանիշային գործակալությունը վերահաստատեց Հայաստանի սուվերեն վարկանիշը B+ մակարդակում կայուն հեռանկարով։ Նշենք, որ միջազգային վարկանիշային գործակալությունների կողմից դրական գնահատականի արժանանալը անշուշտ լավ է պետության միջազգային վարկանիշի համար, ինչպես նաև փոխառությունների ներգրավման տեսանկյունից ինքը բավական խթանիչ հանգամանք կարող է հանդես գալ, սակայն կարևորում ենք ուշադրություն հրավիրել որոշ առանձնահատկությունների վրա, որը ոշտված են այս գործակալությունների գնահատականներ ու վերլուծությունները։ Մասնավորապես չեն կարող շրջանցել հանգամանքը, որ այդ զեկույցները և վերլուծությունները հիմնականում հիմնվում են պետությունների կողմից ներկայացված վիճակագրական տվյալների հիման վրա։ Մեր վիճակագրական տվյալները այս պահին փաստացի աճեր են արձանագրում, սակայն այստեղ հատկանշական է հանգամանքը, որ այդ աճերը առանձնապես խարսխված են առևտրի և ծառայությունների ոլորտի վրա, և տնտեսության իրական հատվածի հետ կապը այնքան էլ մեծ չէ, այսինքն հավելյալ արժեքի ստեղծման տեսանկյունից, եթե խնդիրը դիտարկենք։ Մյուս կողմից նաև հենց նույն առևտրի և ծառայությունների ոլորտում աճերը մեծապես այսօր պայմանավորված են Հայաստան եկած օտարերկրացիների մեծ ներհոսքով, ինչը միանշանակ դրական է, սակայն ժամկետայնության և կանխատեսելիության առումով բավական խնդրահարույց է և ռիսկային է։ Եվ ի դեպ, որևէ կերպ պատահական չէ, որ Fitch-ի գնահատականով ևս նշվում է, որ ուկրաինական զարգացումները Հայաստանի տնտեսության վրա ունեցել են դրական հետևանքներ, այսինքն ըստեղության ևս մեկ անգամ փաստվում է, որ այսօրվա արձանագրված դրական տեղաշարժերը, աճերը և հետևաբար նաև դրանց վրա հիմնված գնահատականները առավելապես պայմանավորված են արտաքին գործոններով։ Մյուս հանգամանքը այն է, որ վարկանիշային գործակալությունների գնահատականների առանցքում դիտարկվում է պետությունների կողմից իրականացվող մակրոտնտեսական քաղաքականությունը, դրամավարկային քաղաքականությունը։ Այս իմաստով աշխարհում, ժամանակակից աշխարհում, հետս հետ է մակրոտնտեսական կայունությունը և իրական տնտեսական աճը ավելի շատ են սկսել բախվել։ Վերենք մեր օրինակով, կենտրոնական բանկը վերաֆինանսավորման տոկոսադրույքը շարունակում է պահել բարձր մակարդակում, այսինքն ըստեղության վարում է թանկ փողերի քաղաքականություն, ինչը դեպի տնտեսություն դրամական հոսքերի գործընթացների հետ հակառակ գործողությունների մեջ է, այսինքն ազդեցությունը բացասական է տնտեսության իրական հատվածի զարգացման տեսանկյունից։
Եվ չնայած այն հանգամանքին, որ այսօր գրեթե ամբողջ աշխարհում այդ միտումն է, մասնավորապես հիմնական տոկոսադրույքների բարձրացման միտումն է, առավել շատ պահպանվում, պետք է նշել, որ այնուամենայնիվ պետությունների կողմից իրականացվող տնտեսական քաղաքականություններն առավելապես թիրախավորված են հենց տնտեսական աճի ապահովմանը. Իսկ մեզ մոտ փաստորեն աճերը, երբ նորից վերադառնում ենք հիմնական ցուցանիշներին, արձանագրում ենք, որ առավելապես առևտրի և ծառայությունների ոլորտում են, այն էլ մեծապես պայմանավորված արտաքին գործոններով, այսինքն տնտեսական աճի իրական հատվածում արձանագրված տնտեսական աճերի հետ կապված առնվազն խնդրահարույց է մեր այսօրվա ցուցադրած վիճակագրությունը։ Եվ այս իմաստով, իհարկե, եւս մեկ անգամ պետք է նշել, որ վարկանիշական գործակալության կողմից, հեղինակավոր գործակալության կողմից դրված դրական գնահատականը անշուշտ լավ է, այն պետք է պահպանվի եւ ամեն ինչ արվի այդ ցուցանիշը լավարկելու համար, սակայն ընդհանուր առմամբ պետք է հիշել, որ այս ամենը լավ կլինի, որ տնտեսական իրողությունների հետևանք լինի եւ ոչ թե գեր նպատակ, որը կստվերի տնտեսության իրական հատվածում հավելյալ արժեքի ստեղծման տեսանկյունից իրական աճերը։ Ոչ պակաս կարևոր զարգացումներ են այսօր ընթանում տարածաշրջանային կոնտեքստում։ Մասնավորապես հենց այս օրերին Բաքվում Ռուսաստանի, Իրանի և Ադրբեջանի ներկայացուցիչները հանդիպում են քննարկելու հյուսիսարավ տրանսպորտային միջանցքի հետ կապված հարցերը։ Նախատեսվում է, որ քննարկումների ներքո կներառվեն նաև ավելի վաղ հայտնի դարձած մտադրության հարցերը, մասնավորապես ռեժ աստարա երկաթուղու նախագծի կառուցմանը ու բաց համատեղ ներդրումների խնդիրը։ Հանդիպումները, որոնք նախատեսված են սեպտեմբերի 8-ից 9-ը, նախատեսում են վերջնարդյունքում ունենալ Բաքվի հռչակագիրը։ Հաշվի առնելով հյուսիսարավ տրանսպորտային միջանցքի կարևորությունը մեզ համար, ինչպես նաև ընդհանուր առմամբ տարածաշրջանային զարգացումների դերն ու նշանակությունը, հանդիպման արդյունքներին առաջիկայում կանադառնանք առավել մանրամասն։